Անցեք։ Ձեզ էլ շնորհակալություն։ Հա։ Հա, հետ եմ խոսում, ասում եմ, մենք հիմա ստեղ ենք, բայց դա հասկանալ, որ էս Այս շենքը հանրային սեփականություն է, ոչ մեկը իրավունք չունի մեզ թույլ չտալ մտնել շենքին կամ մտնել շենքը։ Տարածքը սեփականաշնորհված է, սենք շենքը հանդիսանում է հանրային սեփականություն, համապետական նշանակության հուշարձան։ Գտնում եք ոստիկանության գործողությունները անօրինական են։ Ես գտնում եմ, որ ոստիկանությունը ոչ մի գործողություն չի իրականացնում և պաշտպանում է որևէ մեծահարուստի շահ։ Անձնական շահ եք պաշտպանում, որը մեծ ամոթ հայտարարություն է Ես ոստիկանության որտեղ համար։ կուզեմ կկանգնեմ հարգելի ոստիկանության։ Մի լրեք, Մի ինչի կպեք, եք մի գրում։ կպեք ինձ։ Բայց ինչի եք գրում, ինչի եք գրում, կասեք։ Կանգնի տեղ, որտեղ որ ասում են հայերեն, Էս ասում են մեր տարածքն է, մեր շենքն է, ինչ կուզենք անենք։ Փորձեք։ Ինչ։ Գնդակահարություն։ Նախօրեին մշակույթի նախարարության Դիմեք 102 լրատվական ծառայություն հարցրեք։ Եթե դուք համարում եք, որ ստեղ ամեն ինչ օրինական է, կասեք իրանց ղեկավարը ուր ա, մենք խոսենք հետը։ Այդքան կարեք անեն։ Լավ, հիմա մենք իրավական բան ենք ուզում, ուզում ենք խոսանք գլխավոր ճարտարապետի հետ։ Դուք էլ օրենքի պաշտպան եք, չէ՞։ Ստեղից պիտի աշխատեմ։ Այո։ Ես ստեղից պիտի աշխատեմ։ Կարաք գաք մեր բալկոնից աշխատեք։ Այդ իմ բալկոնն ա, կարաս կայնես։ Կարող եք գաք էստեղ։ Իրանք ստե երկար չեն մնալու։ Ես ստեղ ապրում եմ, երեխա եմ մեծացնում։ Ոչ մեկ չի մնալու, ոստիկաններից էլ չեն մնալու։ Ես մի 10 րոպեից հեսա դուրս կգամ ու դուք հաստատ ստեղ չեք լինել։ Դուք իրավունք չունեք ստեղ գաք իմ անդորը խանգարեք։ Ու ամեն օր ոստիկաններին ա դա վերաբերվում։ Ոստիկաններն են ձեր անդորրը խանգարում։ Դուք խանգարում եք իմ անդորրը, իրանք իմ հյուրերն են, հասկանալի է։ Ես դուրս կգամ 10 րոպեից։ Մենք իրավունք ունենք իրենց տան տարածքում լինել, այդ ձեր ասելը Իմ տան տարածքում են իրանք։ Դուք եկեք իմ բալկոնը կանգնեք, երեխեք։ Դե առավել ևս եթե բակ ա, մենք Ես հենց հիմա 102 զանգեմ։ Ես զանգեմ 102, որ խանգարում են ինձ ոստիկանները իմ բակում, ես շնչեմ։ Եթե սա բակ ա, բակը պատնեշելը ո՞րն ա։ Մարդիկ են ապրում ներսում, ի՞նչ ա նշանակում պատնեշ քաշել։ Այդպես հպարտ դեմքերով կանգնել եք, մեր մտածում եք ինչի համար եք կանգնում, էլի։ Այդ որ ժեշտի համար եք կանգնում։ Իրանք չեն կանգնի տեղ, ես հեսա դուրս կգամ, իրանք ստեղից կգնան։ Ես զանգելու եմ 102 ու դուք կտեսնեք, որ դուք ինձ խանգարում եք հենց հիմա։ Կզանգահարեմ։ Ու 102 չէ, հենց ստեղ էլ կզանգեմ, որ դուք կզարմանաք։ Հարգելի ոստիկան, չափավորեք ձեր խոսքերը, երբ որ քաղաքացու մասին Բակից ահավոր ձևի դուք դուրս կգաք։ Մի տարյա Վլադիմիրը Հաստատ էդ ձեզ ասում։ ասում եմ։ Դու խնդրում եմ կոռեկտ արտահայտվեք։ Ես կոռեկտ եմ արտահայտվում։ Դուք իմ բակում եք կանգնած, դուրս եկեք։ Պարզ ա։ Եվ իմ հետ դուք գործ չունեք, որ դուք եկել եք իմ բակ։ Դուք իմ հետ գործ չունեք, իմ բակից դուրս եկեք, եթե գործ չունեք։ Իսկ էս մարդիկ իմ հյուրերն են, ես ձեզ բացատրում եմ։ Ոչ մեկ չվիրավորեց ոստիկան։ Հրավիրում եմ իմ բակ իրանց։ Խնդրում եմ, այսօր հիմա ես հենց այս վայրկյանին ձեզ այս հարցազրույցը տալիս եմ, որ բոլորը տեղեկանան, ապամոնտաժումը սկսվել է Տերյան փողոցի կողմից։ Ոստիկանները կանգնած են ժեշտապաշտությունով են զբաղված, ժեշտերն են պաշտպանում, չգիտես ինչի, իրավունքի, այսինքն ոչ կոնվենցիան են հարգում, ոչ սահմանադրություն են հասկանում, չեն հասկանում, ինչ ա կատարվում։ Ոչ մեկ տեղյակ չի ինչ ա կատարվում, ոչ մի թույլատվություն չկա, ոչ մի թուղթ այստեղ չի ներկայացված, ապօրինի գործողությունները շարունակվում են, ոստիկանությունը կողմնական վերաբերմունք է ցուցաբերում, պաշտպանում է շինարարողին, կառուցապատողին և պատնեշում է մեր բոլոր բողոքի գործողությունները։ Էս ա իրականում։ Հիմա ստեղ ենք, շարունակելու ենք պայքարը։ Հիմա ուզում եմ նաև պատնեշական գործողություն այս բակի տարածքով, բայց մենք Պասպորտս բերեմ, ցույց տամ նրանց։ Չէ, որ կանգնեք, մի խոսացեք, մի շփվեք։ Ես արի տավակ ունի, պահանջի ամեն ինչը, դու մի խոսա։ Կարաս ասես, կարաս ասես, որ բնակիչներ Սրանց հետո վկայականը ջևը Առանց կանոց կնոջը իմ է խոսալ։ Հելենա ջան, ազգանունդ կասես, Մելքոնյան։ Ուզում ես տան բնակիչներից մեկի հետ էլ խոսեմ։ Մի վայրկյան։ Չէ, ստեղ ներողություն, կներեք, էլի շատ կանգնել պաշտպանում, մարդ բա չի հասկանում։ Կաղոց է բառը, կամեդիա է, ինչ Հա, Սուրի, ես չեմ մնա այստեղ, որովհետև ասուլիս եմ գնում։ Ես գնացի Հա, հա։ Բաստեղ ինչի չեն պատժում։ Որովհետև դուք բան, երկակի ստանդարտներ ունեք, որովհետև ինչ-որ մեծ հարուստների շահեր ձեր համար փող է, եկամուտ է, հա։ Տուն եք պահում, հա, մասնավոր շահույթով։ Փորձի վնաս տաս, օրենքը Աչքիս առաջ հանել են երկու հատ քար հուշարձանից։ Ո՞ւր է ձեր օրենքը։ Ասեք, ո՞ւր է։ Երկու հատ քար հանել են աչքիս առաջ։ Ո՞ւր է ձեր օրենքը։ Մի խոսա, ժեստերով Դուք մի ասեք քաղաքացին ոնց խոսա ձեր հետ ընդհանրապես, ասում։ Ասելիք ունեք, ասեք։ Քուչի բազարն էստեղ չենք վարում, օրենք եմ հարցնում, չեք տալիս։